Երեխաս երջուհի է եւ գերտաշատ կոնկուրսներու ես որոշեցի անոր ցույց դամ որ երբ որ ուզես մի բան լա անիգա գլա անպայման Հեշտ էր արդյոք հայկական ընտանիքում ամուսնացած լինելով հանդերձ մասնակցել նման մրցույթի Ես լրակրող եմ Բուլգարիայի մեծ սայթի մեջ եւ շատ սիրով գնեմ իմին կորձս Ներկայացրել եք Բուլղարիան, բայց ներկայացել եք որպես հայ։ Այս էր իմ մեծ երազանքս, դեսնամ հայրենիքը եւ Հայաստանը։ Ինչ են պատմել Հայաստանի մասին, հատկապես որ արևմտյան Հայաստանից եք, ձեր տատիկը, մայրիկը, ընտանիքի անդամները ձեզ։ Բարև ձեզ հարգելի հետևորդներ, այսօրվա մեր զրուցակիցը Միսիս Եվրոպա Մանիտա Վարդանն է։ Բարև ձեզ։ Բարև։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ես էլ շատ շնորհակալ եմ։ Տնական գաթա տատիկի բաղադրատոմսով։ Էլոլա, զգացեք Սյունիքի շունչն ու բնական գաթի համը։ Արմատներով որտեղից եք։ Իմ արմատները Արևմտյան Հայաստանից է։ Բուլգարիա ծնված եմ եւ իմին ծնողներս նույնպես Բուլգարիա ծնված են։ Դուք առաջին եղել եք Միսիս Բուլգարիա, ճիշտ է։ Հետո նոր արդեն Միսիս Եվրոպա։ Ինչպես որոշում կայացրեցիք, որ պետք է մասնակցեք, քանի որ ամուսնացած եք, ունեք բալիկ, հեշտ էր արդյոք հայկական ընտանիքում ամուսնացած լինելով հանդերձ մասնակցել նման մրցույթի։ Այս մրցույթը Միսիս մինակ ամուսնացած գիներու համար է եւ անանք գիներ, որ ունին երեխա եւ չէ մինակ գեղեցկությունը առաջին դեղ տրված Ժուրին գնայի կուգին երեխաները, ինչպես գտասավորես, կուգին ինչ գաշխադիս եւ մինակ երեսը եւ մարմինը չէ առաջին բանը, որ գնային, որով հետեւ իմին երեխաս երջուհի է եւ գերտաշատ կոնկուրսներու ես որոշեցի անոր ցույց դամ, որ երբ որ ուզես մի բան լա Անիգա գլա անպայման եթե ունես ամեն ինչ որ խախտես ասիգա իմին համար գուզեի անոր տասմը ծույց դա օրինակ այո շատ լավ դուք ներկայացրել եք Բուլղարիան բայց ներկայացել եք որպես հայ ես ներկայացա որպես հայ ծնված Բուլղարիա որով հետև իմին պասպորտս իմին դոկումենտներս բուլղարական են բայց ես մայրիկս ու հայրիկս հայ են շատ լավ Բուլղարիայում ինչպիսին է հայ համայնքը ինչպես են ընդունում հայերին այնտեղ հարաբերությունները ինչպիսին են առհասարակ Բուլղարիա շատ հայ մարդիկ գա ամենամեծ սպյուրքը Պլովդիվի մին քաղաքս ուր որ ծնված եմ եւ մենք խոն շատ լավ գաբրինք բեդությունը շատ գսիրե հայերը եւ շատ լավ գվարվի անոնց հետ մենք ունենք մեծ բարախումբ, տբրոց, եգեգեցի եւ հայերը լավ գաբրին Բուլղարիայի մեջ։ Ասացիք, որ ձեր դուստրը, աղջիկը երգում է, ես գիտեմ, որ բազմաթիվ մրցույթների է մասնակցում, հաղթում է, շատ տաղանդավոր բալիկ է, նայել եմ տեսանյութեր, հետաքրքիր է, ումից է ժառանգել իր տաղանդը։ Անոր տատիկը ու բաբիկը Հայաստանեն են Երևանից եւ անոնք դիրիգենտ են եւ դասադուներ, երաժշտական եւ անոնք ավարտած են
Երևանի կոնսերվատորիան։ Հիմա կաու իմեն գեսուր մայրս դիրիգենտ է հայկական եկեղեցի մեծ խորին Պլովդիվ։ Քանի որ ձեր սկեսուրի եւ սկեսրայրի կապը շատ մեծ է Հայաստանի հետ, ինձ հետաքրքիր է ձեր բալիկը հաճախ է շփվում տատիկ պապիկի հետ եւ հայկական բաներ սովորում է արդյոք, կապը ինչպիսին է երեխայի տատիկ պապիկի հետ։ Շատ լավ է եւ իմին մայրիկիս հետ եւ գեսուրիս հետ եւ գիտե հայրեն, բայց դբրոցը որ գերտա երաժշտական դբրոցը եւ բուլգարական է, մենք ճունինք Special Armenian Music School, բայց շատ գսիր է հայ երկեր եւ հիմա կբիդի մասնակցի խոս Երևան մրցույթիմը Armenian Song Contest Երևան, անիգա շատ գսիր է Լադանիվան եւ բիդի երկե նոր երկը։ Օ, շատ լավ։ Այո։ Դուք մասնագիտությամբ լրագրող եք։ Այո։ Աշխատում եք արդյոք որպես լրագրող եւ որքանով ձեզ օգնեց լրագրողի մասնակցությունը։ Մինակ տակս պիտի խանեմ ինչու որ։ Ահա, լրագրողի բարակը։ Տակերը շատ ծանր են։ Ծանր է, այո։ Այո, ես լրագրող եմ Բուլգարիայի մեծ սայթի մեջ եւ շատ սիրով գնեմ իմին կորձս։ Ահա։ Լրագրողի մասնագիտությունը օգնել է ձեզ բեմում, երբ որ բարձրացել եք արդեն մասնակցելու մրցույթին։ Այո, շատ շատ օգնե, որովհետև դուք գիտեք, որ մարդ երբ որ սորվի այս բանը, գրնա խոսի, գրնա մեծ աուդիտորիան բռնե եւ ժյուրին լավ ծույց դա ինքզինք։ Հայաստանում առաջին անգամ եք։ Այս էր իմ մեծ երազանքս, դեսնամ հայրենիքը եւ Հայաստանը։ Մի քանի անգամ ունեի պլան կամ, բայց եղան այս COVID եւ ուրիշ ասանք բաներ, բայց հիմա կարողացա կամ։ Տպավորությունը, այնինչ տարիներ շարունակ պատմել են ձեզ, ներկայացրել են եւ ձեր տեսածը համընկավ արդյոք սպասումը ինչպիսինն էր։ Ես շատ լսած եմ Հայաստանի համար, իմին ընկերուհիները շատ բադմած էին Հայաստանի մասին, ոչ մի դեղ չգա այսանք ուդելիկ, այսանք չուր, այսանք կեղեցիկ երգիր և Երևանի բես կաղակ, իսկ ես երբ որ եգախոս դեսա, որ իսկական է և շատ աղվոր է ամեն պան, շատ խավնեցա երգիրը եւ Երևանը եւ ամեն ինչ շատ շատ լավն է։ Ձեր ընտանիքում, հայրական ընտանիքում որտեղ ծնվել եւ մեծացել եք, հայերեն էին խոսում ընտանիքի անդամները։ Դադիգս ու բաբիգս հայերեն խոսում էին, այո։ Աղբոր բառը, արևմտահայերենից եկած սիրուն բառը, դրա համար հարցրեցի։ Շատ լավ, այստեղ իմ ձեռքում կա գրքույկ, շատ գեղեցիկ, հետաքրքիր, խոհանոցի մասին, որտեղ դուք ներկայացրել եք հայկական խոհանոցը բուլղարական լեզվով, հա, ճիշտ է։ Այո, այո։ Խնդրում եմ խոսենք այս գրքույկի մասին եւ որն էր նպատակը արդյոք հայկական խոհանոցը Բուլղարիայում ներկայացնել, ներ նպատակը Հայաստանի շակույթը ծանոթացնելը բուլղարացիներին, ինչն էր նպատակը։ Երբ որ եղա 2022-ին Միսիս Բուլգարիա, ինձի արին մեկ ռիալիթի, քուքինգ ռիալիթի Բուլգարիայի տելևիզիոնը եւ ես մասնակցի հայկական ուդելիկներով, խոհանոցով եւ խախտեցի մենք հայերը, մենակ գխախտենք, ուր որ երթան գխախտենք, շատ խավնեցան խոն բաները, որ ռինգ, ռի խորոված, լավաշ, մանտը եւ երբ որ դվին տելևիզիային այս մրցույթը, շատ մարդիկ Բուլգարիայեն սկսան գրեն ինձի Facebook-ում ռեցեպտաները։ Բաղադրատոմս ասեք։ Այո, գրեմ դեղմը, որ գրնան արնեն, եւ ես որոշեցի ունեմ այս բզդիկ քիրքը։ Եվ հիմա Բուլգարիա մեկ տարի գծախվի այս քիրքը, եւ դրամով քիրքին երեխաներու համար բարեկորձական մրցույթներ գնեմ։ Մանիտա, դուք ձեր ոչ միայն մասնագիտությունը, այլ կոչումը, վաստակածը, ձեր լսարանը, ձեր հայտնի լինելը ծառայեցնում եք առաջինը ձեր հայ լինելուն, այսինքն փորձում եք ամեն կերպ
պատմել հայերի մասին, Հայաստանի մասին, ինձ հետաքրքիր է, ինչ են պատմել Հայաստանի մասին, հատկապես որ արևմտյան Հայաստանից եք, ձեր տատիկը, մայրիկը, ընտանիքի անդամները ձեզ, որ դուք ծնվել, ապրել, մեծանալով Բուլղարիայում, այսքան սիրում եք հային, Հայաստանը, թեկուզ եւ չեք տեսել, ինչ են պատմել արևմտյան Հայաստանի մասին ձեզ։ Բուլղարիան շատ հարազատ է ինձի համար, որովհետեւ խոն ծնված եմ եւ երբ որ իմին դրադիկներս ու պապիկներս եկած են Բուլղարիա աքսորներեն, շատ շուտ գտած են բարի մարդիկ, որ սկսին նոր կյանք եւ ինձի համար շատ կարեւոր է բախեմ իմին լեզուս, իմին ասկս, եւ եթե մարդ հելացի է, գրնա ուրիշ ու երգիրի մեջալ ցույց դա իրեն արմատները, Բուլղարիա շատ գիտեն ինձի բզդիկ Քիմ Քարդաշյանի պես, անանգ գսեմ բուլղարները ինձի մերինք բուլղարական Քիմ Քարդաշյանը, անոնք ինձի գասոցիացներ, այո, եւ գիտեմ որ հայ եմ։ Նորից կգաք Հայաստան արդյոք։ Սիրով, սիրով։ Այնքան շատ սիրեցի եւ խավնեցա, որ գուզեմ ամեն տարի կանխոս։ Մարդկանց մասով ինչ կասեք, հայերի մասով, ինչպիսին են, բարեհամբույր են, ինչ սպասում ունեիք եւ ինչ տպավորություն ստացաք։ Դեսա, որ հայ աղջիկները ամենեն քերեցիկ աղջիկներն են, եւ եթե խոսն են ասանք մրցույթներ, շատ դժվար բդի լաժուրի համարը սեն որն է ամենակերեցիկը, դեսա ինչու ես խախտեցի, որովհետև մերին աղջիկները ամենեն քերեցիկն են, եւ մարդիկը շատ լավ վերաբերմունքներն են, շատ լավ է մերին հետ, եւ լավ գսկամ ինքս ինքս խոս։ Հազարան բլբուլ հաղորդման գլխավոր գործընկերն է United Technical Service-ը իր գրոհե մասնագիտացված կենտրոնով։ Հաղորդման գործընկերն է Elola ընկերությունը։